Շատ բարձր մակարդակի խոսակցություն ստացվում է ժողովրդի հետ։ Նույնիսկ ինչ որտեղ բարդ խոսակցություն, թե ինչ պետք է անենք, ինչպես ենք մենք, ինչպես է կոնգրեսը դուրս բերելու այս վիճակից երկիրը, նույնիսկ ինչ որտեղ մասնագիտական խոսակցություն, ինձ թվում է դա ստացվում։ Զգացվում է, որ մենք թափ ենք հավաքում, և ես ձեզ ասել եմ, որ մենք նորից թափ կհավաքենք և կստեղծենք իրավիճակ, որտեղ արդեն ստեղծում ենք իրավիճակ, որտեղ երևում է, որ մասսայական օժանդակություն կա մեր քաղաքական ուժի նկատմամբ։ Իշխանության փոխարեն մենք ենք բացատրում երկրի վիճակը, խորհրդակցում ենք նրանց հետ։ Ինձ համար չնասած անսպասել էր իշխանության վերաբերմունքը, Սերժ Սարգսյանը մենակ է գնում, ինձ ասում են, որ մարտի նամակների ազդեցության տակ է, չի ուզում շփվի կառավարությունից ոչ ոքի հետ այդ սուտ թվերը տրամադրելու։ Բայց նոր բան չի, պարոն Բարդերյան, նախագահական ընտրություններին էլ էլի նախագահը, նախագահի չեքնացու Սերժ Սարգսյանը մենակ գնաց։ Նա թվեր էր ասում, ես կարտացել եմ իր ծրագիրը նախագահական ժողովրդին, կետեր կան, այսպիսի բան չի ասում էլ, բարդույթով է, այդ նամակներից հետո բարդույթի մեջ է ընկել, հակառակ ծայրահեղության մեջ է հայտնվել, ասենք, տեսեք ինքը ասել է 5 տարի առաջ, անցել է, չէ, 5 տարի, հիմա ասել է, ցանկացած նորաստեղծ ընտանիք կունենա բնակարան և ավտոնունակ ձեռբել հնարություն, ես բոլոր տեղը հարց եմ տվել, որևէ նորաստեղծ ընտանիք այսպիսի բան արել է, ոչ մի դեռ չեմ հայտնաբերել, միշտ ստիպված ես եմ ձեռ բարձրացնում, որպեսզի Սերժ Սարգսյանը զրոյի վրա չմնա։ Այնուհետև հայկական ընտանիքի եկամուտները առնվազն կկրնապատկեն, այս մարդը հայտարել է, եկամուտները ուրեմն իջել են, օրինակ թոշակառուներն են, թոշակ եղել է 21,400 դրամ, հիմա 29,700 դրամ է, գների աճ եղել է 47%, պաշտոնական թվեր դեմ ասում, այդ պաշտոնական թվերները ես չեմ ասում, այսինքն թոշակը պիտի լիներ 31,000, որպեսզի փոխհատուցեր, իջել է 7%, կամ ցանկացած հայ ընտանիքից բոլորը հարցնում ենք մարդկանց, հիմա սենց բաներ չի ասում, կարդացել եմ հանրապետական ծրագիրը, www.hhk2012.am, այսենք լոլոններ են, այս անգամ որակական լոլոններ են, թիվ չկա, խոստում չկա, կա այսպիսի արտահայտություն, մենք մեջքով կանգնած ենք գյուղացու կողքին, բանային արձակագիր, ռաֆունում անել, այսենց, կա որակական այսպիսի արտադրություն, իրավական համակարգը մարդու համար է, ինչքան ես գիտեմ, գազանների աշխարհում իրավական համակարգ չի լինում, հա, բնության օրենքներն են գործում, և այլն, մենակ մի 500-600 մարդ կա, այդ ավտոբուսները քշում են, եթե YouTube-ով, բանով, Google-ով սենց նայում ես, այդ մարդիկ ստեղ քաղաքից գնում են, այս գյուղ, չէ, չէ, նրանք էլ են տենց, ես շատ կուզենայի, որ հանրապետական կուսակցության ղեկավարը, եթե որև մեկի չի վստահում, նորից եմ կրկնում իմ առաջարկը հանդիպելու մասին, քննարկվեին սոցիալ տնտեսական խնդիրներ, սա պարլամենտական ընտրություն է, սա պրեզիդենտական ընտրություն չէ ի վերջո, միատից բացատրեն ինչ թիվ են, օրինակ, հանրապետականը գնում է ընտրության, իրենց կարծիքով հաղթելու են և կառավարություն ձևավորելու, ինչ են անելու, օրինակ, ինչպես են եկամուտներն աճելու, ինչքան, ինչ թոշակ են խոստալիս, հասկանում ես, այդպիսի խոսակցություն չկա իշխող կուսակցության կողմից, այդպիսի ծրագիր միայն հակն է ներկայացնում։ Կասեք դու ինչ եք խոստալ։ Չէ, բայց երեք էլ իր խոստում… Ես կասեմ, հանգիստ, ես կուզենայի վերջին հաշվով մի հատ ելույթ էր ունեցել, դուք տեսաք այդ ելույթի արժեքը, մի հատ ճիշտ թիվ չկար ելույթում, բացառությամբ 1-2-ի, ես կուզենայի, որ դեպատ լիներ, գային դեպատի, ինչից են վախում, ես ի տարբերություն ոմանց պատրաստ եմ գալի բրսի չեսնելու և Սերժ Սարգսյանից բացի դեպատների գնալ վարչապետի կամ կենտրոնական բանկի նախագահի հետ, մի հատ հասկանանք, ինչ են անելու, ինչպես են լուծելու պարտքի խնդիրը, ինչպես են լուծելու ներդրումների խնդիրը, երբ որ ամենամեծ դինամիկան կապիտալի արտահանումն է ցույց տալու, նման դեպատ իշխող կուսակցության հետ աննարին է, մենք օրինակ աշխատատեղ չենք ստեղծում, տարբերությունը հստակ է, մենք գտնում ենք 200,000 աշխատատեղ, պետք չի ստեղծել, պետական ստեղծած աշխատատեղերը արդյունավետ չեն, օրինակ, լավ էր, որ ասեցիք,
Հակը բարձրացնում է ինքնազբաղվածության խնդիրը, հակը գտնում է, որ երկրում 500,000 ձեռնարկ պետք է ստեղծել, ոչ թե ստեղծում ենք այդ տեղը, տալիս ենք շանս ինքը ստեղծի, այսա որակական տարբերություն արդեն, այստեղ զգացվում է սոցիալիզմը ու ոչ սոցիալիստական մոտեցումը, զգացվում է, արմատապես տարբեր, հիմա տեսեք Ռոբերտ Քոչարյանը ստեղծում էր 40,000-ով, 50,000-ով, ինչքան շատ է ստեղծել, այնքան քիչ է եղել. Հիշում եք 2008-ի ընտրությունները, հիշում եք իմ ելույթը Շանթում, Սերժ Սարգսյանը հայտարարեց 2008-ին, որ ստեղծելու 100,000 աշխատատեղ, ես էլ Շանթում նվեր մնացականին հայտարարեց, հիշում եք, իրանք ցնցվել են այդ ելույթից, որ մենք ձեր տվյալներով 80,000 գործազուրկ ունենք, 100,000 աշխատատեղ ինչ եք ստեղծում, մեր թվերն են, այսօրվա թիվն ասեմ ու մեր թիվը, այսօրվա թվով մենք ունենք 115,000 միջին դրամ, 115,000 դրամ միջին աշխատավարձ, հակը խոսք է տալիս 245,000 դրամ, առանց սղաճի, առանց սղաճի, հասկանում եք, եթե սղաճ կլինի, վրեն ավելացեք 245, այսօրվա նվազագույն աշխատավարձն է 32,500 դրամ, հակը խոսք է տալիս 145,000 դրամ, նվազագույն, նվազագույն, քանի տարի, 5 տարի, 5 տարի հետո, ըստ որում անմիջապես մի ամսում 72,500, այսօրվա կենսաթոշակն է, միջինը 29,700 դրամ, հակը խոսք է տալիս 99,000 դրամ կենսաթոշակ, հակը խոսք է տալիս ընդտուպ մոտենալ Ադրբեջանին, տեղի կունենա հարկերի կտրուկ բարձրացումը, առաջին հիմնական բարձրացնողը կլինեն Քաջարյանն ու մետաղական հանքերը Ալավերդիում, 12 անգամ ավել կմուծեն, 12, ուրեմն այդտեղից գա 400 միլիարդ դրամ, 1 միլիարդ դրամ, Քաջարյանը այն մյուս պղնձամոլիբդենայինը, որ արդեն կա, Սյունիքի մարզպետն ա ստեղծել, որտեղ ես մեծ կասկածներ ունեմ, ոչ թե կասկածը, պարզապես գիտեմ Սերժ Սարգսյանն էլ է պայատել, եւ այդ Ալավերդի բանը, այդ մետաղական հանքերը, ամբողջ հանքարդյունաբերությունը, քարը, տուֆը եւ այլն, 1 միլիարդ դոլար փող, գեղձիկների դեմ ոչ պայքարել, ինչքան էլ հնարավոր որ չհաստեն, պիտի ոտի կանգնեն, պիտի ոտի կանգնեն, տեսնում եք այդ տեսնում եմ, եւ ցիվիլ քայլեր, եւ ավելի կտրուկ քայլեր, պիտի ոտի կանգնենք, պիտի ոտի կանգնենք, չկասկացեք, որ կեղծելու են, ձայն չունեն, ընդհանրապես ձայն չունեն, 5% չունի, հանրապետականը 5%-ը չի անցնում, ես մի բան գիտեմ, մեր թիրախնը հանրապետական կուսակցությունը, եւ սա իրանց օգուտն է, այս անգամ պարտվեն, որովհետեւ ֆիզիկապես իրանք կփրկվեն, հանրապետությունն էլ կփրկվի, մի սրոկ էլ մնացին, հանրապետությունը վարի են տալի, այսա այդ իրանք մեզ շնորհակալություն են հայտնելու, լավագույն դեպքում տնտեսական հանցագործության համար կդատվեն, ոչինչ կմտնեն, բան դուրս գան, լուրջ եմ ասում, շատ լուրջ եմ ասում, բայց իսկապես իրանց փրկությունը այսօր եկել է, այսօր մենք եկել ենք իրանց էլ փրկելու։